Hayastani hachok shnere voronk yerkire himnovin khandetsin voronk nayrita vor lusere hangsretsin himnovin kaminatsin api hirote te imal hanapetakani chernumela hanapetakani chernumela hanapetakani tvetsin vor ti gotsaran hanapetakana ove lanskapum lapoyun generalin direktor ove lanskapum ove lanskapum ume nsanake tega pogoti vela minister ume nsanake mi kolikena tatan zolki ha apo te zua tati de to kodun ne kodare te baro yes apumen hahaka lanskapuma azmi hanapetakan Հանապետական գիտակցունը հանձնեցին քանդվալ տրորված մի երկի, որ ապեն ոտ մի գործարան չկար, վելի գործարան 2000 բանվոր էր անցկատում, 2000 բանվոր, եմ հատես կուտիկի մանձուն էր անցկատում, եթե բոլորը գողացան նաև նայրիկի, բոլոր լատոն, պղինց, Ներժավիի ներթոդը որ խոսում եմ դոկտոր համար Ներժավիի լիստերը դիտելով կտրատեցին բանը ինչ հայտարարա բանը խողովակները բոլորը բացեցին մեքենաները եւ պարտական ուղարկեցին կովերը տվել էին որ հասան կփել դե թե տվել էին որ մորտ են ուտել երկու կարողանում ոչ մորտեցին ուկերան այդ բոլորը իմ փողերը ինչի փողացավ ինչի իմ 40 տարվա գումարս գողացավ, ինչի գողացավ, ինչ ես իր, ոտ, մենակ ես եմ, ավանտերը բավոր կերա, այդ որին ասիտ եմ, այդ որին ասիտ եմ, այդ որին ասիտ եմ,